խնդիր չկա, որ որևէ հայ եկեղեցու կողը չի։ Ուղղակի երեկ տեսաք 10, 20, 30 հազար մարդ։ Ուղղակի մինչև այս վերջի ամիսները մեր հայ ազգին մարդկանց խաբել են, որ դա անձի դեմ է, դա մյուս անձի դեմ է, երրորդ անձի դեմ է, բայց արդեն հայը հասկացել է, որ անձի դեմ չի։ Իրա Սուրբ Եկեղեցու դեմ է, դրա համար էլ որևէ կասկած չկա, որ այսօր մենք բերեք չկիսվենք։ Այս աշխարհի յուրաքանչյուր հայ է իր եկեղեցու կողն է, բոլորն է պատրաստում, բոլորն է գալու են կանինած եկեղեցու կողը։ Դրա համար հանգիստ սպասենք, մեր աղոթքն անենք։ Ես վստահ եմ, որ արդեն իսկ բոլորին պարզ է, որ էսի անձի դեմ չէ, եկեղեցու դեմ է։ Մեր Սուրբ Եկեղեցին է, մենք սիրում ենք, պահպանելու ենք եւ պետք է հələ ցածկեցնենք։ Սպասելներ շատ դեռ չկա։ Էլ շատ-շատ ենք սպասել, էլ ոչ, չէ, էլ ոչ ոք չի սպասում։ Արդեն բոլորը հասկացել են։ Մենք երեկ մեր շարժմանը, մեր արդեն դուք եղել եք ու տեսաք 10-20 հազար մարդիկ հասկացել են, բոլորն էլ հասկացել են արդեն։ Ասում եմ, մենք շատ Չէ, եմ ասում, մարդկանց սպասելով գլորվելու ենք, հետո բոլորին թվում էր, թե շատ ենք կորցնելու, շատ ենք կորցնելու ու ամեն կորցնելուց հետո երգել ենք օրինում։ Ճիշտ եք ասում։ Ուշալու։ Ճիշտ եք ասում։ Դրա համար մենք այսօր ձեզ հետ միասին ստենք, որովհետև ասում ենք չենք ուզում հետո փոշմանենք, չենք ուզում հետո ուշ եղնի։ Ու էլ եմ ասում, մարդիկ եթե արդեն հասկացել են ու հասկանալու են։ Ճիշտ եք ասում։ Աստծուց ի վեր հայ ազգը եղել է ողբի մեջ, հացի մեջ։ Ոչ մի լավ բան, ոչ մի ուրախություն, ոչ մի լիարժեք ծիծաղ ու ժպիտ, ոչ մի հայ դեմքին չկա։ Բոլորի օջախներում ողբ է, բոլորի օջախներում սուգ է։ Ու վերջում մեզ անվանում են տերորիստ, այսինքն 5000 անմեղ երեխու գլուխը, որ ինքը տարավ կերավ, տերորիստ չի ինքը, բայց երբ որ մենք ուզում ենք իրան նման թրքահպատակ իշխանությունը իրան ու իր խմբակին վթարենք այս երկրից, մենք դառնում ենք տերորիստ։ Ոչինչ, այդ դեպքում ես տերորիստ եմ, համաձայն եմ։ Ես Փաշօղլիների ու իր փոքրիկ խմբակի տերորիստն եմ։ Ես մեծ սիրով ցանկություն ունեմ իրանց վթարելու այս երկրից։ Թող ես լինեմ։